Мари Луис, Айсора, Униси Вецин, Цамвелен Веласкеса, Томас Мана, Александр Пушкина, Арам Хачатуряна. Азар Утхарюр Висун Тваканин, Униси Веца Хамаргуме, Арачин, Етна Гунджин, Ситун Индзян Оре. Иск Азарин Харюр Вацунер Кусин, Айсора, Каяцеле и Емай Студжай, продюсер Джордж Мартини Хандипума, Битлз Хамбихет. Այս հանդիպման շնորհիվ Beatles-ն իր առաջին խոշոր պայմանագիրն է ստորագրել, իսկ Մարտինը դարձել է խմբի պրոդյուսերը և մնացել նրանց հետ մինչև խմբի կազմալուծումը։ Այսօր երեկոյան The Club ակումբում կկայանա «Ով գնեց Երևանը» 1264 թվականին վավերագրական ֆիլմի շնորհանդեսը։ Ծիրանի հայտնություն կարճամետրաժների շարքից երկրորդ ֆիլմն է, որը նվիրված է Երևանի սրտում բոլորին հայտնի կաթողիկ եկեղեցու պատերից մեկի վրա տեղ գտած արձանագրության բովանդակությանը։ Ֆիլմի հեղինակն է Նարեկ Աշողաթոյանը։ Կամերային թատրոնի երկաթակումբում կկայանա «Երևան 3» և այսօր ֆոտոցուցահանդեսի բացումը։ Հեղինակները լուսանկարիչ Մարիանա Մելիքսեցյանն ու լրագրող Ռուբեն Փաշինյանն են։ Շարունակվում է 1 կադր 1 րոպե կինոփառատոնը։ Հունիսի 6-ին Նորարար Փորձարական Արվեստի Կենտրոնում ժամը 12-ից 15-ը կլինի փառատոնի «Կինո առանց սահմանի», «Կարճ ֆիլմ» և 1 կադր 1 րոպե ծրագրերի ֆիլմերի կրկնությունը։ 15:30-ից 16:30 ընկած ժամանակահատվածը տրամադրված կլինի իտալական վիդեո մինուտե 1 րոպեանոց ֆիլմերի ցուցահանդեսին։ Իսկ 17:00-ից 18:30 Արմինե Անդան վարպետության դաս կանցկացնի երեխաների համար։ Թեման՝ ինչպես ստեղծել հեքիաթային պատմություն։ 18:30-ից 20:00 կտևի կարճ ֆիլմերի ծրագիրը։ Այսօր կարելի է տեսնել հունական պիկնիկի օրեր, ֆրանսիական լսումներ և արևը մայթին և հայկական արտացոլում կարճամետրաժ ֆիլմերը։ Օրն ինչպես միշտ կավարտվի ֆորումով։ Այսօր ժամը 19-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կմեկնարկի կոմպոզիտորի անվան միջազգային մրցույթը։ Հոբելյանական 10-րդ մրցույթն ուղված է դաշնամուր մասնագիտությամբ շնորհալի երիտասարդ կատարողների բացահայտմանը։ Բացման համերգի մենակատարն է դաշնակահար Արմեն Բաբախանյանը։ Վերջում պարզապես ուզում եմ ավելացնել, որ այսօր Շվեյցարիայում Սիրո օրն են տոնում։ Բարելի միանալ։